տարի իրողությունների հետ կապված ձեր տեսակետը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտ եք ասում, շատ ամոթալի վիճակ է, շատ խայտառակ վիճակ է։ Ընտրությունները դեռ ամբողջությամբ չավարտված, Նիկոլ Փաշինյանը անցել է գործի, իր նախընտրական շրջանում իր տված խոստումներն է հավանաբար կատարում։ Եթե հիշում եք կամ եթե նկատել եք, չեք կարա հիշեք էլի այդպես բան, որ ինքը իր քարոզարշավի ժամանակ մի հատ իր ծրագրերից չխոսաց, իր անելիքների մասին այս երկրի համար, այս պետության համար առաջիկա 5 տարում թե ինչ պետք է անի, չխոսաց, ամբողջ ընտրարշավի ժամանակ խոսեց կզցնելուց, չգիտեմ, նստեցնելուց, ու հիմա, հա, սատկացնելուց, ու հիմա անցել է բան այդ գործի իրականացմանը, ու հենց առաջինը փաստորեն Ռոբերտ Քոչարյանն է այդ ցուցակում իր մոտ։ Ինչ ա ուզում անի։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը դիմադրության օջախները ուզում է սեղմի։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը դիմադրության օջախները եւ այդ շրջանակները, ովքեր որ առաջիկայում նորից ելնելու են, պայքարելու են այս երկրի համար, այս երկրի սահմանների համար, այս երկրի անվտանգության համար, պաշտպանելու են թուրքից, այդ օջախները իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը փորձում է սեղմի, փորձում է այնպես անի, որ դիմադրության օջախներ չլինեն, որ ինքը իր անելիքը հանգիստ անի։ Այն անելիքի մասին է խոսքը, ինչ որ ինքը նախընտրական շրջանում ասել է։ Ծրագրերի չի խոսել, բայց ասել է, որ ուրեմն անկլավները տալու է։ Խոսել է 3-4 անկլավի մասին, որ պետքա դա վերադարձնի կամ հանձնի թուրքին, հանձնի Ադրբեջանին։ Եվ այդ ամեն ինչը հանգիստ անխոչընդոտ անելու համար, իմ կարծիքով, ինքը այդ դիմադրության օջախները, նորից եմ ասում, հավանաբար փորձում է լռեցնի, սեղմի, զսպի, որպեսզի հանգիստ անխոչընդոտ կարողանա այդ գյուղերը, այդ տարածքները հանձնի Ադրբեջանին։ Դրանք թե Տավուշի մարզում են եւ թե Տիգրանաշենն է, որի մասին նորից եմ կրկնում ինքը ասել է։ Հիշեցնեմ, որ նաեւ Վարդենիսի տարածաշրջանում Գեղարքունիքի մարզում արված չեն սահմանագծում, սահմանազատում, այնտեղից էլ է հավանաբար զիջումներ անելու այն բարձունքներում, որ այսօր մեր տղաները կանգնած են դիրքերում, հավանաբար այդ բարձունքներն է զիջելու, որ սահմանագծման անվան տակ, որպեսզի թուրքը գա եւ այնտեղից Սևանը ավելի մոտից տեսնի։ Եւ այս ամեն ինչը զսպելու համար, որպեսզի մարդիկ չելնեն, չբողոքեն, փորձելու է այս միջոցներով ուրեմն ղեկավարներին, առաջնորդներին, լիդերներին նստեցնելով փորձի դիմադրության օջախները սեղմել։ Բայց ասեմ, որ իր մոտ չի ստացվելու, որովհետև մարդիկ ընդվզելու են, մարդիկ ոտի են ելնելու, մարդիկ փորձելու են դիմադրել եւ այս ամեն ինչի դեմն առնել, կանխել։ Այնպես որ սա այս ամեն ինչի համատեքստում է, ինձ տենց է թվում, այլապես ինչի համար հենց սկսեց Ռոբերտ Քոչարյանից։ Ռոբերտ Քոչարյանը վերջի ուրեմն 7 տարվա ընթացքում տարուկես 537 օր ուրեմն նստել է բանտում, եւ այդ դա եղել է հենց պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում սահմանափակված է եղել իր մուտք ու ելքը Հայաստանից, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը չկարողանա իր միջոցներով, իր կապերով պատերազմը, 44-օրյա պատերազմը կանխի։ Այ մոտորապես նույն իրավիճակում ենք հիմա գտնվում եւ փաստորեն Նիկոլ Փաշինյանը այս երկիրը կործանելու դեռ անելիքներ ունի եւ փաստորեն լծվել է իր սև գործին։ Պատահական է, որ ընտրություններից անմիջապես հետո Հայաստան եկավ հենց Հաջիևը։ Ոչ, պատահական չէր։ Ինչպես գիտեք, հարգելի հայրենակիցներ, սիրելի Մարիամ, թուրքերը, ադրբեջանցիները սիմվոլներ սիրող ազգ են, իրենք ինչ արել են այս ընթացքում, ինչ որ սիմվոլի, ինչ որ օրերի հետ կապված են, կամ ամսաթվի, կամ, չգիտեմ, ամսվա հետ կապված։ Հիշեցնեմ ձեզ, պատերազմը 44-օրյա սկսվել է 20 թվականի սեպտեմբերին, պատերազմ եւ Արցախը հանձնվել է 23 թվականի սեպտեմբերին։ Ու նույն շաբաթվա մասին է խոսքը, սեպտեմբերի 27-ին պատերազմն է սկսվել եւ սեպտեմբերի 27-ի հատվածում Արցախում հայ չի մնացել, դատարկվել է Արցախը։ Այս դա մեկ օրինակ։ Երկրորդ օրինակը՝ Քարվաճառը երբ է հանձնվել, մեկ թղթի եւ գրիչի, այսինքն շարժումով հանձնվել է, ուրեմն Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրը։ Ուրեմն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դա ինչ օր է իրանց համար, իրենց դրոշի օրն է։ Հիմա այդ մարդու այցը Հայաստան անմիջապես Նիկոլ Փաշինյան, Հայաստանում տեղի ունեցած ընտրություններից հետո է եղել, երբ որ իբր թե Նիկոլ Փաշինյանը հաղթել է այդ ընտրությունում, ինքնահռչակ հաղթել է, էլի, դες չակերտավոր հաղթել է, նա չի հաղթել։ Եվ այս մարդիկ չեն զանգել շնորհավորել, դեռ պաշտոնական կապեր չկան, պաշտոնական ասੋ դիվանագիտական կապեր չկան, Ալիևը ինչ արել, չի զանգել շնորհավորել, այդ իր շնորհավորանքը այդ մարդու միջոցով է ուղարկել, մարդ է ուղարկել այստեղ, որը նաև ժեստ է իրենց կողմից, որ իրենք ընդունում են այս մարդուն, այս մարդը իրենց համար ծառայում է, աշխատում է, իրենց դեսպանն է Հայաստանում, իրենց մարդն է Հայաստանում, ուղարկել են շնորհավորելու համար եւ նաև հավանաբար իմ կարծիքով ուղարկել են որոշակի պայմանավորվածություններ ընթացք տալու համար։ Այդ պայմանավորվածությունները ոչ, պատահական չէ, հենց այդ շարունակությունը նա է, որ բացի այն, որ նրանց պայմանավորվածության մեջ կարա լինի այդ անկլավների, իրենց բառերով ասած, անկլավների հանձնումը, նաև նախագահի, ուրեմն, ձերբակալումը կամ կալանավորումը, որովհետև ոնց կարա լինի Արցախի 3 նախագահ Բաքվում բանտում նստած են, մի նախագահը ազատ է։ Իրենք դրանք չեն տեղավորում էլի իրենց գլուխներում, թե ադրբեջանցիները, թե Նիկոլ Փաշինյանը։ Հավանաբար այդ հրահանգն էլ է ստացվել, որ մի բան արա, արագացրա այդ մարդուն էլ դու փակի, չգիտեմ, Աստված չանի, որ ասում մեր վատ երազներում չենք տեսել, միգուցե նաև պահանջեն արտահանձնել Բաքու էլի այդ մարդուն։ Այս մարդու այդ Հաջիևի այցը նորից եմ կրկնում սիմվոլիկ բնույթ էր կրում եւ իր մեջ սիմվոլ կար, որ եկել է անմիջապես ընտրություններից հետո, եկել է Նիկոլ Փաշինյանի աջակցություն սատար կանգնելու համար, աջակցություն հայտնելու համար եւ նորից եմ կրկնում իրենց ծրագրերին ընթացք տալու համար։ Այս ամենի զուգահեռ մենք տեսնում ենք Հայաստանին սանկցիաների տակ է, շուկան փակ է, կոնկրետ ռուսական շուկան, եւ ինչպես են ուզում հայ ժողովրդին խաբել, թե այլևս ծաղիկները Եվրոպա են արտահանում, մինչդեռ խայտառակ, որպեսզի մասշտաբը հասկանալի լինի տնտեսական աղետի, 10,000 ծաղիկ ուղարկել են Ուկրաինա, մի 6,000 Լատվիա, բայց թիվը 96 միլիոն եւ ավել հատ ծաղիկ անցած տարի ուղարկվել է Ռուսաստան։ Խնդրեմ։ Ուրեմն տեսեք, միայն անցած տարի այդ 96 միլիոն ծաղիկը, եթե 1 դոլարով է բազմապատկենք, 100 միլիոն ուրեմն դոլար է անում։ Այսինքն մենակ ծաղիկի արտահանումը դեպի Ռուսաստան 100 միլիոն դոլար է կազմել։ Դեռ չհաշված մնացած պտուղ բանջարեղենը կլինի, այլ ապրանքները կլինեն, պահածոները կլինեն, խմիչքները կլինեն, որ արտահանվում են, արտահանվել են մինչ այս ու այսօր չեն արտահանվում։ Եվ այս ամեն ինչը անմիջապես անդրադառնալու է Հայաստանի տնտեսության վրա։ Եվ այն մարդիկ, ովքեր որ անտարբեր են այս ամեն ինչի հանդեպ, ռուսերեն բառ կա, չէ, ասում են «моя хата с краю», այսենց անտարբեր են։ Նրանք իրանց վրա առաջինն են զգալու այս հարվածը, այնպես չի, որ իրանք տանը նստած մի հատ հաց են առնում, այդ հացով բավարարվում են, իրանց վրա չի ազդելու։ Անմիջապես ազդելու է, որովհետև դա այս հարվածը բոլորին, ուրեմն, կպնելու է։ Դա կլինի առաջիկայում ծիրանի արտահանումը, դեղձի արտահանումը, պոմիդոր վարունգի արտահանումը, դադարացված է եւ առաջի հարվածը զգալու են գյուղացիները, արտահանողները, հետո արդեն քաղաքաբնակները։ Այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, թե Եվրոպա եմ արտահանելու կամ ձեզ փող ենք տալու բյուջեից, հերթական խաբկանքն է, հերթական ուրեմն մանիպուլյացիան է, հերթական ֆռռցնոցին է, այս ժողովրդին խաբում են։ Ինչպես ընտրությունից առաջ խաբեց, ասեց, ես այդ մի բարի փողը կտամ, հետո իր խոսքը ուղղեց, թե բյուջեից կտամ։ Ուրեմն քանի հոգու այդ գումարը պետք է տա, քանի գյուղացու պետք է, քանի կիլոյի համար պետք է, կամ քանի կիլո բիբարի համար պետք է տա։ Իսկ բիբարի գումարը որ տա, բադրջանի գումարը ով է տալու, բա պոմիդորի գումարը ով է տալու, հո բյուջեն տենց բան չի, անսահմանափակ չի բյուջեի հնարավորությունները։ Չէ՞ որ իրանք էին ասում, որ թոշակ բարձրացնելուց ասում էին գումար չկա։ Հիմա թոշակները մի կերպ ընտրությունից առաջ բարձրացրեցին, ընտրակաշառք, իմ կարծիքով դա ընտրակաշառք էր, մի կերպ բարձրացրել են, բյուջեն այդ հնարավորությունը չունի, որ հիմա էլ այս մարդկանց ուրեմն փոխհատուցում տան։ Եթե հանկարծ փոխհատուցումներ տվեցին, ուրեմն իմացեք, առաջիկայում թոշակներն էլ են ուշանալու, աշխատավարձերն էլ են ուշանալու։ Եթե փորձի դրանով գյուղացիների ուրեմն բողոքի ձայնը լռեցնի, ասենք մի քանի հոգու փոխհատուցելով։ Բայց նորից եմ կրկնում, այդ ծաղիկների արտահանողներին չի կարալու, ուրեմն այդ 100 միլիոն դոլարները վճարի, պտուղ բանջարեղեն արտահանողներին չի կարալու վճարի, եւ եթե վճարի էլ, վճարվելու է Հայաստանում ապրող, Հայաստանում ստեղծող, ստեղծագործող, արարող քաղաքացիների գրպանից, հարկերի հաշվին, եւ նաեւ ոչ միայն հարկերի հաշվին, այլ նաեւ նրանց թոշակի եւ աշխատավարձի հաշվին, վճարելու հաշվին։ Այսինքն ինքը իր իշխանությունը պահելու համար բոլորին կվնասի, հայաստանցիներին կվնասի, ինքը իր իշխանությունը փորձելու է պահի։ Բայց երկար չի տևի սա, այս ամեն ինչը, որովհետև նորից եմ կրկնում, եթե Հայաստանի քաղաքացին, ժողովուրդը իր վրա զգացին այս հարվածը, հենց առաջին իր ընտրողներն են դուրս գալու իր դեմ։ Հենց իր ընտրողները, ովքեր որ ընտրել են, այսօր հարվածը իրանց վրա է գնում, հենց իրանք էլ արդեն սկսել են բողոքելը, այնպես որ այս սանկցիաները, որ դրվել է Հայաստանի վրա, նորից եմ կրկնում, ամբողջ տնտեսությունը կոլապսի է ենթարկվելու դեռ այսքանով հանդերձ, չհաշված թե էլ ինչերից են խոսում, թե էլ ինչ սանկցիաներ կարող է լինել ամբողջ հանրապետության վրա, իսկ այդ մանիպուլյացիաները, թե կարտահանեք Եվրոպա, ինչը ծաղիկները արտահանելու են Հոլանդիա, թե ուրեմն բանը կոնյակը արտահանելու են Ֆրանսիա, իսկ միգուցե գարեջուրը արտահանելու են Չեխոսլովակիա, մեկը Գերմանիա, կամ պտուղ բանջարեղենը արտահանելու են Եվրոպա, որտե Ֆրանսիա, Հոլանդիա, որտե Գերմանիա, որտեղ են արտահանելու այդ պտուղ բանջարեղենը։ Հիշեցնեմ, որ այստեղից Ռուսաստան արտահանելու դեպքում 1000-2000 կիլոմետր է մեքենան անցնում, այստեղից Եվրոպա գնալու համար մի քանի 3-4000 կիլոմետր պետք է գնա այդ տրանսպորտը, որպեսզի հասնի Եվրոպա։ Էլ չեմ ասում, որ այնտեղ ստանդարտները այնքան բարձր են, որ Եվրոպան այդ ապրանքները դժվար թե ընդունի։ Իրենք իրենց մեջ արդեն խնդիր ունեն Եվրոպայում, ուր մնաց այստեղի ապրանքները ընդունեն։ Մեր ուրեմն պտուղ բանջարեղենը եւ արտադրանքը ուրեմն Ռուսաստանի շուկայի համար եւ Ռուսաստանի համար հարմար էր, այդ մարդիկ ընդունում էին մինչ այս, մինչեւ որ Հայաստանի կառավարությունը, որ ասում է, համը չհանեց։ Այնպես որ ամբողջ պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի, իր կառավարության, իր իշխանության վրա է, ՔՊ-ի վրա է։ Նաև մենք տեսնում ենք, թե այս մարդիկ ինչ հանգիստ դեմքով են մոտալուտ աղետների մասին խոսում, գազի հնարավոր թանկացում ա լինելու, արդեն իսկ խոսում են, ազդարարում են դրա մասին։ Երեկ Նիկոլ Փաշինյանը ասում է, 1000 դրամը թոշակառուի համար ոչինչ է, բայց բյուջեի վրա ահռելի ծախս է, խնդրեմ։ Ուրեմն մի քանի տարի առաջ քաղաքացիներ կար, որ ասում էին հացը 1000 դրամ էլ դառնա, մեկը մենք քեզ ենք ընտրելու։ Ուրեմն իմացեք, Աստված չանի իհարկե թանկացումներ լինեն, Աստված չանի գազը թանկանա, եթե գազը Եվրոպայի գնին էլ չմոտենա, ասենք եթե Եվրոպայում 600 դոլարի սահման, եթե դրա կեսով էլ լինի, այսինքն երկու անգամ թանկանա, անմիջապես ազդելու է հենց հացի վրա, ու այդ հացը իրականում թանկանալու է, ազդելու է ամբողջ տնտեսության վրա, արտադրանքի վրա, ուրեմն եւ ամբողջ ապրանքը, որը արտադրվում է Հայաստանում, թանկանալու է, ու այս ժողովուրդը ստիպված է թանկով գնել, ու նաև կոմունալ վճարներն են թանկանալու, կոմունալ վճարները գազից սկսած, հոսանքից վերջացրած թանկանալու են, այս ժողովուրդը ընկնելու է մի հատ ծանր վիճակի մեջ, ինքը իր ձեռով իրան գցել է ծանր վիճակի մեջ, իր ընտրությամբ։ Ես չեմ ասում 728,000 գնացել ընտրել են, բայց որոշ մասը գնացել ընտրել է, չէ՞։ Այդ ովքեր որ գնացել ընտրել են, այ հենց այդ հարվածը իրանց է կպնելու։ Ես ինչի համար եմ ասում 728,000-ն չեն ընտրել, իմ կարծիքով եղել են ընտրախախտումներ, եղել են կեղծիքներ, եղել են բաներ, որը որ ազդել է ընտրության արդյունքների վրա, եւ իմ կարծիքով ինքը 728,000 ձեն չի ստացել։ Այսինքն խախտումների արդյունքում այդ ձենը ֆիքսվել։ Բայց եթե այնուամենայնիվ, որ ասում եմ, ճիշտը խոսենք, կան մարդիկ, որ իրեն ընտրել են, եւ այդ առաջի հարվածը իրենք են զգալու, եւ այդ 1000 դրամով հաց գնողները իրենք չեն կարողանալու 1000 դրամով հաց գնեն, հենց առաջին իրենք են ուրեմն Նիկոլ Փաշինյանի եւ այս իշխանության, այս կառավարության դեմ դուրս գալու, ցույցեր անելու, չգիտեմ, բողոքելու եւ այլ եւ այլ։ Բայց եւ այնպես ֆիքսենք մի բան, որ այս ընտրություններով, չնայած այս խայտառակություններին, ձերբակալություններ, կալանավորումներ, անգամ ընտրության օրը 7 օրից ավել մարդու են ձերբակալել, հայ ժողովրդի մեծամասնությունը ցույց տվեց եւ ցույց է տալիս, որ իրենք դեմ են թրքացմանը, իրենք դեմ են հայրենավաճառությանը, իրենք դեմ են դավաճանությանը, իրենք դեմ են Արցախի կորուստին եւ սպասվող Աստված մի արասցե Հայաստանի կորուստին։ Տեսեք, 90-ականներին էլի, եթե հիշում եք, Դաշնակցությունը երբ որ արգելվեց Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, էլի ձերբակալություններ կային, բայց այս մասշտաբի չկային, էլի, այս մասշտաբի չկային։ Նամանավանդ ընտրությունից առաջ, ընտրության այդ շեմին, քարոզարշավի ընթացքում այս մասշտաբի չկար։ Սա աննախադեպ է։ Եվ սա արվում է, արվել է այդ ընթացքում, մարդկանց ձայնը լռեցնելու համար, մարդկանց մոտ վախեր առաջացնելու համար, շատ մարդիկ կան, որ նաև վախից ելնելով չեն գնացել ընտրության, մարդիկ կան, որ ասում են դե մեկը արդեն ամեն ինչ որոշված է, չեն գնացել ընտրության, ու այդ մարդիկ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ են եղել։ Այս երկրում ոչ մի բան փոխել չի լինի ընտրություններով, չեն գնաց, տենց ասողներ են եղել ու չեն գնացել ընտրության, այսինքն այս իշխանությունները այդ մարդկանց ձերբակալելով ընդդիմադիր հայացքներ ունեցողներին, ուրեմն թիմերում այս կամ այն ընդդիմադիր դաշինքում կամ կուսակցությունում գտնվողներին ձերբակալելով մարդկանց մոտ վախերը առաջացրել նաև, որպեսզի այդ մարդիկ նաև չգնան ընտրություններին, չգնան, չմասնակցեն ընտրություններին եւ դրանով հանդերձ իրենց ձայները ավելի բարձր լինելու համար։ 545,000 մարդ ընտրել է 3 խոշոր ուժի, 3 խոշոր ընդդիմադիր ուժի։ 545,000-ը դա աննախադեպ է, հիշեցնեմ, որ 2021 թվականին դա 330,000 էր։ Այսինքն 200,000-ից ավել մարդ ավել է գնացել ընտրել ընդդիմությանը, այն ակնկալիքով, այն հույսով, այն նպատակով, որ իշխանությունը փոխվելու է այս ընտրություններով։ Բայց այս ընտրություններին այս իշխանությունները իրենք իրենց գերազանցեցին, իրենք իրենց գերազանցեցին այդ խախտումներով։ Հիշեցնեմ, որ իրենց կուսակցությունում, ուրեմն ՔՊ-ում, երբ որ primaries էր եղել, եթե ճիշտ եմ հիշում, հենց այդ կուսակցությունում էր բանը կեղծվել ընտրությունները։ Ուր մնաց էլ համապետական ընտրությունները չկեղծվեր։ Կեղծվել է։ Ես այս ընտրական պրոցեսում եղել եմ, երկու օրինակ բերեմ, ինչ եմ հանդիպել եւ ինչ եմ լսել։ Ուրեմն այն տեղամասում, որտեղ որ ես եմ քվեարկել, դուրս եմ եկել դուրս, քաղաքացի մոտեցել է տղամարդը, ասում է՝ թուղթ ա ցույց տալիս, ասում է՝ «Էս որտեղ եմ քվեարկելու»։ Այնտեղ գրած է 6/34։ Ասում եմ՝ «Ձեր հասցեն ո՞րն է, կասեք»։ Ասում է՝ «Չեմ իմանում»։ Ասում եմ՝ «Որտեղ ես ապրում, որ շենքում ես ապրում, շենքի տեղը ասա, ասեմ որտեղ ես քվեարկում»։ Ասում է՝ «Ախպեր», ասում է, «ի՞նչ ես ուզում ինձանից, ես դե չեմ ապրում», ասում է, «ինձ թուղթը գրել տվել են, ասել են՝ գնաց դե քվեարկի»։ Տեղը ասել եմ այդ ընտրատեղամասի, ցույց եմ տվել, գնացել քվեարկել է։ Մեկ ուրիշ դեպք ասեմ, տաքսու վարորդն է պատմել ինձ։ Ուրեմն ասում է, մոտեցել է, կանչ ա եղել հարավարևմտյան թաղամասից, երկու երիտասարդ է նստել ընտրատեղամասի մոտից։ Ու բանը եղել է, բեկետը եղել է, ուրեմն Նոր Նորքի զանգված։ Նոր Նորքի զանգված հաջորդ ընտրատեղամաս ա եղել։ Եվ մեքենայում իրենք խոսել են, «Էս մեկը քվեարկեցին, գնանք մյուսն է քվեարկենք, որ անցնենք հաջորդին»։ Հիմա սա դասական կարուսելի օրինակ է, որ մարդիկ մի տեղամասում քվեարկել են, գնացել են երկրորդ տեղամասն են քվեարկել, որ անցնեն երրորդ տեղամասում է քվեարկեն։ Դա խախտումները էլ ոնց անում, պոզոպոչով ա լինում։ Այս խախտումների արդյունքում ա, որ այս մարդիկ այսքան ավել ձայն են ստացել։ Դրա համար եմ ասում, իրանք 727, 728 հազար ձայն չեն ստացել։ Այս ընտրությունները կեղծվել ա, մեծ մասշտաբով ա կեղծվել, ու կարծես ընդդիմության մոտ կա փաստերը, որ կեղծվել ա։ Օրինակ, իմ կարծիքով, հավանաբար, շատ հավանական ա, որ զինվորների շրջանում կառուցել արած լինեն։ Այսինքն մի զորամասի զինվորների մի քանի տեղամաս պտտացել են։ Շատ հնարավոր է, որովհետև եթե բազան բաց է և մի քաղաքացին կարողանում է ընտրել մի քանի տարբեր տեղամասերում կամ վարչական շրջաններում, նույնը կարա զինվորները քվեարկեն, իրենք ցուցակում չկան, իրենք քվեարկում են լրացուցիչ ցուցակներում, և իրենց տվյալները չկա բազաներում, որ համակարգը իրան ճանաչի կամ չճանաչի, իրանք քվեարկում են և իրանց տարբերակով հնարավոր է նաև իրանց այդ կարուսել կոչվածը անեն։ Այդ ձայները այդտեղ է ավել գնացել։ Այնպես որ այս ընտրությունները աննախադեպ խախտումներով են եղել, ես երկու օրինակ բերեցի, բայց բանը, ուրեմն խախտումները շատ են, բազում են, այո, խախտումները շատ են եղել, այս ընտրությունները կեղծված ընտրություններ են, այս մարդիկ այդ ընտրությունները կեղծելուց հետո էլ մի հատ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովում կեղծեցին, որպեսզի ինչա թե Բարգավաճ Հայաստանը չանցնի, այլապես ուրեմն դասավորությունը ուրիշ կլիներ ազգային ժողովում, և շարունակում են իրանց կեղտոտ գործը, այսօր էլ ուրեմն կենտրոնական ընտրական հանձնաժողովում քննվում է Դավիթ Ղազինյանի, Ռոբերտ Քոչարյանի և այլոց ուրեմն անձեռնմխելիություն զրկելու, որպեսզի քրեական գործ հարուցվի և այլ, և այլ։ Հա, դե այս ընթացքում հավանաբար, որովհետև ես նոր եմ եկել, դեռ չէր ավարտվել։ Հա, հաջորդը ուրեմն նախագահ Քոչարյանն է և այնտեղ էլի թեկնածուներ կան, սա նորից եմ կրկնում, առաջիկայում սպասվող ուրեմն նոր կորուստների դուդուկի ձայնն է, էլի ոնց ասեմ, չգիտեմ։ Լավ բան չի սպասվում, ժողովուրդ ջան։ Եթե սրանք մնացին, լավ բան մի սպասեք, եթե սրանք մնացին, ուրեմն այն խոսումները, որ տվել է նախընտրական շրջանում, այդ տարածքների հանձնումը, ուրեմն սահմանադրության փոփոխելը, ադրբեջանցիներին շատ է որ ասում են չեն բերելու, ադրբեջանցիներին բերելու են, տեղավորելու են, ձեզ հարևան են դարձնելու, դուք էլ չեք մնալու, ադրբեջանցիները չեք ապրելու, դուրս եք գալու այս երկրից։ Սա ձեր արած ընտրությունն է, սա ասում են այն մարդկանց, ովքեր որ իրականում գնացել սրանց ընտրել են, սա ձեր կատարած ընտրությունն է, ինչ ասեմ, վայելեք։